Հարգելի հանդիսատես, այսօր ունենք շատ հետաքրքիր անակնկալ։ Այստեղ դահլիճում է գտնվում երգահան Սասուն Պասկևիչյանը։ Ողջունենք նրան։ Եվ այս առիթով ունենք շատ հետաքրքիր անակնկալ։ Կհնչի առաջին անգամ Խոսք Հայրական երգը Սասուն Պասկևիչյանի երաժշտությամբ, Խոսք Մխիթար Մինասյանի, կատարում է Արմեն Հովանիսյանը։ Ժամանակ է եկել որդի, այսօրվան եմ ես սպասել, որ փոխանցեմ խոսքն իմ սրտի, որ իմ հայրն է կտակել. Հորուրդհոր անգեց խոսկ է, ատգամ է սուր ու բարի, ժամանակն է բեղում խորկը, և իմ աստը խորարդի, Հորուրդհոր ապրած կյանք է, հոգու կարող, որպես աղոտ սրպավար, դու պապերի վարքով ապրի, նրանց հոգով լուսավար։ Ամեն դեպքում եթե այստեղ հասկանանք մենք իրա, գիտեմ, որ դու նույնը կասես, և որ դու էլ դառնաս այն, որդիս կյանքիս երգի տողնես, կենաց ծառի սաղբյուրակ, դու իմ հույսի Ուզեմ դառնաս արեգան։